քննարկում ենք զեկուցող հարցերը, կզեկուցի Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի օգոստոսի 22-ի որոշման լրացումը եւ փոփոխություն կատարելու մասին պաշտպանության նախարարի տեղակալը պարոն Արման Սարգսյանը համաձայն։ Շնորհակալություն, մեծարգով պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված կառավարության որոշման նախագծի համաձայն նախատեսվում է պաշտպանության նախարարության համակարգի սպայական եւ ավակ ենթասպայական կազմերի պայմանագրային զինծառայողների կողմից բնակարան կամ բնակելի տուն ձեռք բերելու կամ բնակելի տուն կառուցելու նպատակով մատչելի եւ արտոնյալ պայմաններով երկարաժամկետ հիփոթեքային վարկավորման ծրագրից օգտվելու հնարավորություն ընձեռել 2022 թվականի շրջանակներում դիմում ներկայացրած բոլոր զինծառայողներին։ Որոշման նախագծի ընդունման դեպքում 526 զինծառայողի կհատկացվի վարկավորման համար անհրաժեշտ տեղեկանք։ Որոշման նախագծով ծրագրից առաջնահերթ օգտվելու հնարավորություն է տրվում նաև մինչև 2022 թվականի հուլիսի 1-ը ռազմաուսումնական հաստատություն ընդունված և ռու ավարտելուց հետո հետուսումնական պայմանագրային զինվորական ծառայություն անցնող սպայական կազմի զինծառայողներին ռու ավարտելուց հետո 5 տարվա ընթացքում դիմելու դեպքում։ Որոշման նախագիծը համաձայնեցվել է շահագրգիռ պետական մարմինների հետ, ինչպես նաև լրամշակվել նախարարական սոցիալական կոմիտեում քննարկման արդյունքներով։ Խնդրում եմ հավանության արժանացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, հարգելի գործընկերներ, մի փոքր մանրամասնեմ, թե ինչու մասին է նախագիծը։ Կառավարության այս որոշման նախագիծը վերաբերում է զինծառայողների համար արտոնյալ պայմաններում հիփոթեքային վարկավորման ծրագրին, որի դեպքում ձեռք բերվող բնակարանների մայր գումարի 10%-ը և վարկի 7% կազմող տոկոսադրույքի 3%-ը սուբսիդավորվում է պետության կողմից։ Ուզում նաև տեղեկացնեմ, որ 2022 թվականի սույն ծրագրից օգտվելու դիմումներով հաշվարվել է 1018 զինծառայող, նրանցից առաջնահերթության կարգով և վիճակահանությամբ տեղեկանք է տրվել 492 զինծառայողի։ Իսկ այս որոշման նախագծի ընդունման դեպքում մնացած 526 զինծառայողի ևս կհատկացվի վարկավորման համար անհրաժեշտ տեղեկանքը։ Պարոն Սարգսյան, կարծում նախագծի ընդունման մենք կարող ենք փաստել, որ բոլոր հաշվառված 1018 զինծառայողները հնարավորություն կունենան օգտվելու արտոնյալ պայմաններում հիփոթեքային վարկավորումից։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, ճիշտ այդպես, բոլորին հնարավորություն կտրվի օգտվել այս կարելի ասել շատ մատչելի, այսպես զինծառայողների սոցիալական երաշխիքները բարելավող ծրագրից։ Նաև կցանկանամ հավելել, որ սույն որոշման ընդունումը բխում է Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների ծրագրից, ըստ որի պետությունը և կառավարությունը հոգում է զինծառայողների և նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքները, և սա նաև միտված է զինծառայության գրավչությունը բարձրացնելուն և սոցիալական ապահովության և կենցաղային պայմանները բարելավելուն։ Շնորհակալություն համաձայնության համար, որ այս կարևորագույն որոշման նախագիծը, որին սպասում են բազմաթիվ զինծառայողներ, այսօր քննարկվում է կառավարությունում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, նախագծի վերաբերյալ դիտարկումներ չկան։ Շնորհակալություն, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, նախագծի ընդունված է։ Շնորհակալություն։